Վարչապետը կառավարության միստին շատ ոշտ արձանագրեց, ասաց թող գայթակղությանը չտրվեն ոչ ոք, եթե չեն ուզում իրենց ծնոտին զգալ կառավարության ուժգին հարվածը։ Հիմա ինչ է կարծում, արդյոք դա ձեր ԱԿԳ-ներին է վերաբերում եւ ձեր մոտ են արդյոք տպես վարողներին, այսպես ասած, մոլորեն։ Ասի պատասխանեմ, դուք տեսել եք այդ օրվա, ասենք թե համապատասխան հերոստանգերությունների մեկնաբանությունները, չեք տեսել։ Ուրեմն բարի պետք է լինեք դեսպեկ, որ համապատասխան ուղարկել են, նայել են, նկարել են վարորդների գազալցակայանները և այնտեղ ներկայացել, որ վարորդները ոչ մի բան չի փոխվել, ոնց կա նույն կերպով աշխատելու, ոչ մի բան չէր կարող փոխվել, իրոք դա քայլ է կատարում ավելի օգուտ վարորդների համար, բայց համապատասխան պետք է իմանան, գինը չի փոխվելու, կիլոգրամ կամ ասենք կորոնատ մետր, միայն այնտեղ խնդիրը այն է, որ ռուս գազատը կալորիականությունը ներկայացնում է մեկ օր հետո, նա պետք է մեկ օր առաջ ներկայացնի, որ ըստայնը որոշեն, թե չէ ասենք առանձնապես գնում փոփոխություն չկան։ Եվ մեզ մոտ բոլորը, որ ես հարցել եմ կառավարողներին, որը տնօրեն էր հարցազրույց տվել, որ ոչ մի բան չի փոխվի, ոչ մի բան չի փոխվի։ Այս փոփոխությունից հետո երաշխավորում եք, որ վարորդների համար գինը կպահպանվի և իհարկե, իհարկե, իհարկե։ Ես ընդհանրապես ամեն ինչ անում եմ, որ որոցի խոչընդոտ չարցի, չլինի, որ Ծառուկյանը ինչ-որ միջամտում է, Ծառուկյանը խանգարում է, գիտեք առաջ օրվանից Ծառուկյանը կրնակից է եղել հեղափոխությանը և ժողովրդի թեկնածուին, այնպես որ մենք դա պահում ենք, պահպանում ենք և չկա մի դեր, որ Ծառուկյանը իր խոսքից հետ կաննի և որ թե թաքուն քայլ կատարի, դա ինձ չի վերաբերում և մենք կարոսան չի վերաբերում։